բարի երեք օյն սիրելի հետևորդների, վերջապես ունեցա ժամանակ գտնվել Progress Print-ի թե օֆիսում, թե տարածքում եւ վերջապես ունեցա առիթ եւս այստեղ աշխատելու, որտեղ եթե շատ նկարներում տեսել եք, ես մեծ մասնատ իմ գործունեությունը ծավալում եմ հենց այս օֆիսում, Կարնեի թույլտվությամբ Թումանյան, որը այս օֆիսի եւ Progress Print-ի հիմնադիր տնօրենն է եւ վերջապես ստանալ իմ մասնագետների նվերները, Ամալիա իդեպ Կիրակի օրը սպասում է քեզ անակնկալ, մեր օրացույցերի շարունակում են օրացույցները, արդեն մի ամիս է մոռացել էի օրացույցների մասին պատմել եւ նվիրել մարդկանց եւ իհարկե արդեն կարող եմ բարձրաձայն ասել, որ մենք ստեղծել ենք Վերմինեի հետ, Մարտիրոսյան եւ Կարինեի հետ Թումանյան, Հերմինեի մենեջերն է բազմիցս ասել եմ, արդեն մեր առողջ ապրելակերպի այցեքարտերը, ում հետաքրքրում են, դուք կարող եք զանգահարել եւ արդեն շարունակել մեզ հետ աշխատել, Կարինեն ընդ էլ գործ անում, ինչպես միշտ, բայց մենք արդեն կշարունակենք այն կողմում, միշտ է պետք գոնե ամիսը մեկ անգամ մարդկանց իրազեկել եւ տեղեկացնել այն նորությունների մասին, որոնք Progress Print-ին են հենց վերաբերում եւ ինչ գործունեություն, որ ծավալվելու է, մանավանդ ասեմ, որ միամսյակի հետ կապված շատ զեղչեր կան, բայց ես ուզում եմ կարող մի բան հարցնեմ, էլի համ էլ բարեցավ տալ բարեցավ բարեցավ մի հատ չեմ բանը մի հատ ուզում եմ իմանալ, էլի մենք անկեղծոր են այս օրացույցերը իմ ու իմ մասնագետներից հիմք դրեցին, թե դու արդեն արել ես? Իրականում այո, նույնիսկ ես իմը չէի պատրաստել։ Ուրա։ Ժամանակի առումով եւ ժամանակ չէի գտնում, ինձ ուրիշ իմպրովիզներ անեի, հենց նայառան ասում։ Բացի այդ ասեմ, որ եզակի տպագրական ոնց ասեմ, կոշկակար կոշիկ չունի, բայց այս դեպքում ունի, որովհետեւ եզակի բան է, որ տեսնում ենք տպագրատանը, այսպես կարելի հա, սեփական ֆիրմային անձեռնոցիկներ, այո, անձեռնոցիկներ։ Դու կա ուզում ես նորություններ տեսնել, որովհետեւ տեսնում ես, որ ավելացել են թարմությունը։ Քո հատիկը նա իրականում քեզ սպասում շուտով, արդեն թերմոկուլ է։ Դիզայնը էսպիսի, հա, որովհետեւ շատերին է հետաքրքրում։ Քա, արդեն կոժեն է դառնալ։ Իրենց երկու հավաքում են ու չեն բարձրացան ինչի համար։ Կարո՞ղ նարավայմը չի հերիքում այս 100 էջը, որոշենք հաստատել նոթ հատետրել եւ արդեն այս սա ինձ է եւ արդեն այն պատվերները, որոնք իրականում շատ հետեւորդներ տալիս են, որ իհարկե իրական շնորհակալ եմ Կարինե եւ իմ ստեղծագործությունը գնահատելու համար, շատ-շատեր նույնիսկ Instagram-ում ինձ գրել են, ոնց ծերբ վերենք ինչ շատ։ Ո՞նք ունեն նա այդ հաստերից մոտ մի, չգիտեմ, ինչ ո՞նց։ Եվ կարող եք ինչներ ասել, որ նկարող եք ուզում։ Ճիշտ է, դուք ընտրեք նկարը, նշեք Նայրա ջան այս նկարով, որ կազմի այս հիմքը լինի Նայրայի նկարը, թե հաստատանորը կգտնա։ Մի ուտի, կամ մոտը վերջը, կազմը, կազմը մի։ Դեռ չենք հավաքել։ Այս նկարով է եւ այնուս նկարով չունենք։ Սա դեն ներսի է դնում, չէ՞, փայտպաբրության ունենք։ Ունենք։ Հա, մեկ էլ էսա, հլդեր։ Բայց ծեր ցանկությամբ կարող են լինել այլ կազմով եւ այլ ոճով։ Ինչու՞ չէ նաեւ ձեր սիրելիներին միամտակի կապակցությամբ իրենց հենց նկարը կարող են շատ հետաքրքիր բաներ, այստեղ ինձ մի հատ իրականով ասեմ, դիզայնական, դիզայներական աշխատանքներ ունի ինքը թաքնված, որ մենք դեռ դրան չենք անցնում, բայց մի ամսակը շատ-շատ է մեզ օգնում, որպեսզի մենք ձեզ ժպիտով գույներով մարտիության եւ ապրիլիության նվերների տարբերակներ առաջարկենք։ Հականորեն շեշտեմ, ձեզ սիրելի նվիրեք եւ օրացույց թերթովի եւ բարձեր տպագրական շնորհակալություն եւ ասեմ ձեռքով նկարած նույնիսկ։ Այո, նման հետաքրքիր։ Ձեռքով handmade։ Այո, դա չէ կոչվում handmade։ Այո, այնպեսի բան է, կարող ես ունեմ իդեպ, դես ինչ ա նկարել Լուսինեն, ասացի տպենք, բան ասացի կարող ենք անի տպագրությունը, բայց բան այդ թատրոնի դիմակներ, մեկ էլ ֆիլմի այդ կադրիկնա, այս փոքր հետաքրքիր բան է կա, այսու հետ արդեն Progress Print-ը համագործակցում է նաև իմյուս գործընկերոջ հետ, ու այդ շատ հայաց։ Եվ ուրիշ գործընկերներն էլ արի խոսեն, հա, ովքեր են։ Ովքեր են բանը, ինչ էի ասում, ես իրոք ընկերներ ունեի, որ աշխատում եք արդեն, ես էլ ասեցի ինչ լավ է, ես էլ իրենց մասին խոսեմ։ Լավ, այդ մինչև դու հիշել ես, ասել եմ հետեւյալը, նախ ասեմ, որ շատ ինձ հարցնում էին այս մասին, իրականում հենց նոր են մեր թաղամասում, իդեպ 15 թաղամասում 60 չգիտեմ ինչ, դա չենք բարձրաձայնում, քանի չեն մա, եւ իրաց պետք է սա ու ինձ հարցրեցին, այո, իհարկե միջամտության ինչ որ մարդկանց, թե արդյոք արվում է Progress Print-ում, թե չէ, բարձրաձայն ներկայացնում եմ տարբերակներ, եկեք օրսիկլոյ օրգանական ապակուց եւ այլն, շատ որակյալ մտերիս դա կարևոր է, որ մարդիկ իմանան, որտեղ
գիտեք առողջությունը ինչ է, երբ որ քո հայացքը քո հոգու հետ համահունչ է, լուրջ եմ ասում, կար, ես իրենց դասավորելիս, անկեղծ եմ որ ոնց կդասես, արագ, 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 հենց հանդիպում ես քո նկարի կամ հանդիպում ես ինչ-որ մեկ, անկախ քեզից ժպիտը գալիս է դեմքի, որի համար քեզ շնորհակալ եմ, ես քեզ եմ շնորհակալ, իրական ես նկարները ընտրել եք Արինեն, նայեք, այնտեղ ես արդեն իմն ունեմ, իշնորիմ նարայի, ես եկ չեմ ունեցել ինը տարվա ընթացքում իմ օրացույցը։ Պետք է ունենալ, այսքան էլ պետք է ինչա դեդրեր, դուք եթե ակտիվորեն զանգահարեք եւ գրեք ինձ որպես հետևորդ եւ բաժանորդագրվեք իմ YouTube-յան էջին, վստահ եմ ձեզ, որ թե Progress Print-ի կողմից, թե իմ մնացած մասնագետների եւ անձամբ իմ կողմից կունենաք շատ լավ նվերներ, զեղչեր, որի մասին կխոսենք արդեն։ Նայան ինչպես միշտ մտածում են որ բաներ ձեզ համար։ Այո, եւ իմ մասնագետները, որ իմ հետ հավեսով ուրախանանք եւ այլն։ Այս Օսկարիկները արդեն այնքան են նկարել, էլ ավելացումներ են ուզում, ստացել ես, այդ ձերջից բան է ստացել, զում եմ։ Այո, բայց ես տեղ չի, չէ, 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 տանում ես տուն որջնվում է, բերում ես դնես ես, դա, ես վերջերս եվս Progress Print-ը հանդիսացավ առաջին հենց գլխավոր հովանավորը, Ֆիլհարմոնիկում ունեցանք մրցանակով աշխություն իրականում, համագործակցություններ, տվյալ կազմակերպության հետ էի աշխատում, և շատ հրաշալի մրցանակաբաշխություններ ու շատ պատասխանատու իդեպ ասեմ, քանի որ առաջի անգամ էր ֆիլհարմոնիկում լինում համերգ իմ գլխավորությամբ։ Շատ շնորհակալ եմ տնօրինությանը, կազմակերպիչներին եւ երգիչներին։ Ես հիմա ցույց տամ նաեւ հովանավորներին։ Այո։ Եվ ցույց տամ հիմա Էրեբունի բժշկական կենտրոնի բուկլետները, նորենք պատրաստում իրենց համար, արդեն մենք գովազդենք, ովքեր դեռ չեն ստացել, շուտով կստանաք։ Մասիտի դենտիստի մերը բոլոր հաճախորդները ստանան։ Բոլորը մասիտի դենտիստի պլաստիկ քարտեր ընթացքի մեջ են եւ նաեւ այցե քարտեր ընթացքի մեջ են, մեծականակ են, քանի որ դրա համար 4-5 օրվա ընթացքում իրենք կունենան։ Ես իրականում շատ հեշտ է իրենց հետ աշխատել։ Շատ, այստեղ հարց կա, մի ոպե, մի ոպե։ Բարևներ, սիրելիներս, կարելի է ընտանիքի անդամների համատեղ նկարով տպագրել նկար անձեռոցիկի տուփի վրա եւ միշտ աչքի առջև ու հաճելի։ Այ իհարկե հնարավոր է։ Մանավանդ ասում եմ, ես միամսյակ անեն Ձերջանիկ ենախ նայ։ Մարտի 8-ը, հետո 8-ը, հետո իմ ծննդյան օրն է, հետո մի քանի օր հետո ապրիլ 7-ը, դա ամբողջ գարունը մեզ համար տոն է լինելու։ Այնպես որ սիրելիներս, միանում ենք ամեն ինչ հնարավոր, նույնիսկ պոստերներ մեծ որսենյակում, ձեր մանկական սենյակում երեխաների իրենց նկարներով եւ կենթանիներով, դիզայնով կարող եք պատկերել եւ փոքրիկի սենյակը, երբ որ որոշում ենք ինչպես անել, մտածել եք կարան, որ մեծ սենց սիրում։ Մեծ պոստեր ունենա փոքրիկի, բայց քանի որ մենք սենց չարում։ Բայց յուրաքանչյուրը մենք նայրայինը կանենք եւ իրա նկարի մոտ բոլորս կնկարենք։ Ես այդ ստենդը մոտնում չեմ անելու այստեղ։ Մենք կտանենք իրենց ստենդը հատեք եւ կնկարենք։ Հայ դեպի նոր բնակարան շատ հարմար կլինի, մանավանդ քեզ շատ դուր կգա։ Նորա, այո, շնորհավորում ենք նախապես։ Առաջին շնորհավորումը։ Հայ դեպի շնորհավորում ենք։ Ուտ կանենք, նոր արդեն կխոսենք։ Իրեն շնորհակալություն եւ լավել ասելու բան չկա, որտեղ մենք հիմա աշխատելու բան ունենք, ասի։ Այո։ Նոր ոճեր ենք ընտրում ու այնի։ Հա, իհարկե։ Գրում ենք եւ սկսում ենք աշխատել գեղեցիկի վրա, որովհետեւ վստահեցնում եմ ձեզ։ Ես նույնիսկ երբ ու տեղափոխվել մտածեմ, մոռացածը բարձրացել հիմա ասում եմ։ Ուզում եմ մեր լուսանկարները որ սարքեն, իր դուն դրել էի։ Այդ նույնը մեծ անես ու արդեն ապակու հետեւը դրվի։ Որտեւ ինքդ էս ապակյա։ Տակրկի կրեն։ Սենց ջուր ինչ որ բան է։ Օրիգինալ ճաշակով կլասիկ միջանցքում ամբողջովին մեծ միջանցք է, ու շատ ծիրան կլինի, ապսոս լուսնային չի եղել, թե չէ դեր կհաստատեմ, թե չէ։ Պետք է արվի ու շատ
Բալիկս, ես մայրիկս սենց էլի։ Ձերան ծնունդ չի նշելի, բայց դուք սպասեք իր ապոստել դեր տեսնելու։ Որը անհատապես նկարվել են իր դրա մոտ։ Այդ ոչ ֆլեշմոբ է կանում, ոնց որ լավ, ես այդպես անակնկալի սպասեմ։ Դե պիտի գնանք տուն, շնորհավորենք, դրավատում դվեր կլինի էլի։ Դու կարող ես մեկ երան նստիվ։ Այսինքն բոլոր ինչ անակնկալներ կա, խնդրում եմ Մարիինայի հետ։ Այո, այո։ Մարիինե ջան, կապ կլինի ինձ հետ։ Եվ խնդրում եմ, քանի ասացի։ Մարիինե ջան, քո այս քարտերը հավանել ես հիսով, եթե հետևում ես մեզ, արդեն բարձր։ Ունեն արդեն մեր այցեքարտերը եւ գիտեն թե որտեղ է տպագրվում։ Իդեպ ասեմ, բոլոր մասնագիտություններից ունենք այդ բաժնը, բացի տպագրությունից։ Հետևաբար շատ լավ առիթ է, միանգամից կարելի է մասին իմանալու, լսելու եւ պրոգրես լինտի վրա։ Եվ եզրափակենք մի հատ բան էի ուզում ասել։ Ու եզրափակենք, ու գնում ենք։ Եզրափակենք այս դրոշը ինչի է որոշվել, քանի որ 8 տարի նշեցինք, ես ու Նայրան, կստացի մեր հաղորդավար մին էր հաղորդամյակի, խնդրեմ որացույցը պատրաստել իր և Արտյոմի նկարը։ Մազերս նվիրվում է, չէ, մազերս նվիրվում է Քրիստինային Հարությունյան, մեյքափը Սուսանակ Նայրաջան, ուզում եք ես ասել, որտեղ դրոշը 8 տարի նշեցինք, անցյալ տարի դրոշները եղավ, կարող եք նաև պատվիրել ձեր լոգոտիպով, հիմա արդեն պատրաստում ենք 9-ամյակի և ու ի՞նչ էի տեսել, ես եմ բարելու, տեղյակ չեմ էլի, նոր իմացա, նոր եմ իմացա, ես շատ շնորհակալ եմ քեզանից, ես մեծ սիրով կվարեմ ու գրագետ վարելու համար և կստանում եմ նորից քեզ։ Ես էլ վստահում եմ միայն պրոգրես գրին իմ տպագրությունը եւ չնեղան մնացածները եւ ասեմ ովքեր չհասցրեցին հենց հիմա ամենալավ մի բան ասեմ ձեզ ամենալավ իհարկե հավանել եմ կգամ կառաջա կվերցնեմ Հայրինեն է գրել Հայրինե իդեպ հենց մի բան քանի հիշեցի հենց գրումա ես նախած հիշում ով հիմա չի հետևում միանում է YouTube-յան էջի եւ ակնհայտ տեսնում եմ բոլորի մասնագետների վառ 5 ամսվա աշխատանքները մեր նկարած ամբողջ տեսադրությունները առողջապահական նաև Ամոքսիսյանի հետ եւ շուտով իհարկե նախագծով նոր պրոյեկտերին կպատնեմ այդ մասին եւ ասեմ այն մարդիկ ովքեր ինձ շարունակ գրում են եւ չեն ստանում պատասխան ասեմ հետեւյալը մեծ մասամբ իմ երկու էջերին ես չեմ հետեւում պատասխանը եթե լինում է 80%-ով լինում է Հերմինե Մարտիրոսյանի կողմից նենց են ներվում արդիկ, ասենք, ոնց ասեմ, ժողջ ջան, ես չեմ հետևում իմ սայթերին եւ իմ էջերին։ Հերմինեն մեկ-մեկ պատասխան է արդիկ ասեք, որ պատասխանները։ Չէ, իրականում չենք հասցնում դեռ։ Կարա ջան, մի բան էլ ասեմ։ Իհարկե, այդ 9-ամյակի հետ կապված, որ պատրաստում ենք շուտով նշել, քանի որ ձեր անունը ուզում են, ոչ, ես ուզում եմ, որ ամենալավ մասնագետներին, կներես, մասնագետ չէ, հետևորդներին, մասնագետներին միանշանակ հրավիրված են, ընտրես ում կցանկանաս 5 հոգի, դու կարող ես 9-ամյակի հրավիրել։ Մենք շատ մեծ շուկով ենք նշում, իդեպ ասեմ, բոլոր լավ երկիջ երկչուհիներով, ընտիր հաղորդավարով եւ այլն։ Ուշերտով, ներսպոր շատ լավ հետևեք, ակտիվ եմ եք, որի հանդրի։ Ուշերտով լեզի ուշերտն է, արմեն ճան գորջույն։ Մեր գործունքերներ ձա, ուղակի դու չգիտես։ Այո, ուրաշալի է, շատ լավ է։ Կանգր ժողովներես Իմ մենք եւ ընկերներ ենք։ Կիրակի օրը հանդիպա վաղը, վաղը հանդիպում ենք իֆիթ։ Հաճախակի որ եթե լավ ակտիվ ես ասում եմ, ես հետո դու կտրես ինքդ։ Ոնց որ անցած անգամ որ մի քանիսը կան, այո, եւ վաղը ժամը 11-ին հանդիպում ենք իֆիթ մարզասրահում կոմիտասի մեկ հասցեն գտնվող պարապում ենք մարզում ենք մոտիվացնենք ժամը 11-ին առավոտյան։ Իրենց օրացույցը շուտով կլինի։ Իրենց օրացույցը կա, ես նորանում եմ հետը ստանել։ Այո, առավոտյան էսպես արթնանում եմ ու միանգամից վազում եմ, հետո հասկանում եմ մամա ջան պրոգրեսպինտը 3 ամիս շուտ կարինեն ինձ տվել է իրը։ Ուզում եք արդեն Ռեժի Շահլամանյան մոռացնեմ, բայց ասացի որ կտա։ Լավ, արդեն շատ ենք սկսում մեր հաճելի զրույցը, մենք արդեն առանց ձեզ կքննարկենք, թե ձեզ համար ինչ անակնկալներ կգնենես մի ամսակում եւ իհարկե արդեն 9-ամյակին Կարինեն ասաց, ես կընտրեմ, թե որ մի ակտիվ հետաքրքրի կհրավիրեմ ինքը։ Մենք շատ լավ ենք դժում։ Առողջ ապրում ենք, ապրում ենք, նիհարում ենք եւ ակտիվ։ Շնորհակալություն նաեւ մեր օպերատորին։ Հա, Լույս ջան։ Հետդ եք ցինք, օպերատոր ջան։ Սա շեմո, տեսյուն։